Ողջույն ձեզ, սիրելի հեռուստատեսող բարեկամներ։ Այսօր մենք խոսելու ենք կարևորագույններից կարևորագույն թեմայի մասին, աղոթքի մասին, որով մենք պետք է առաջնորդվենք այս մեր ամբողջ ապրած կյանքում և որով պետք է կարողանանք երկինք բարձրանալ։ Աղոթքը այն ոսկե շղթան է, որը կապում է երկիրը երկնքի հետ։ Աղոթքի միջոցով է, որ մենք խոսում ենք Տիրոջ հետ, աղոթքով է, որ ճանաչում ենք տիեզերքի արարածին և ընդհանրապես ամեն ինչ, որ կատարվում է երկնքի երկրի վրա, այդ բոլոր կապերը, դա տեղի ունի աղոթքի միջոցով։ Նախ, աղոթք, ինչ է նշանակում աղոթք։ Հետևյալ կերպ են մեզ մեկնաբանում մեր Սուրբ Հայրերը։ Ասում են, երբ որ ստեղծվածը իրեն հոգով, մտքով, սրտով, ամբողջ էությամբ կապվում է իրեն ստեղծողի հետ, ժամանակավորը անժամանակի հետ, մահկանացուն հավիտենականի հետ, դա ասում ենք աղոթք անել։ Բայց ամենակարևորը, որ աղոթքը պետք է լինի երախտագիտությամբ։ Սուրբ Հովհան Ոսկեբերան ասում է, երբ որ աղոթքը լինում է երախտագիտությամբ, այդ զգացումով, որ մենք երախտագիտ ենք Աստծուն և ստանալու, և չստանալու, այսինքն տալու և չտալու հավասար պայմաններում, ապա այդ աղոթքը լինում է բարի և ընդունելի։ Նախ ստուգաբանենք, թե ինչ է նշանակում աղոթել բառը։ Աղոթել նշանակում է աղի օթել, օթել այսինքն արտասվել, այսինքն պետք է լինի անպայման աղոթքը արտասուքով։ Մարդու սիրտը պետք է փափկանա, սրտից պետք է արցունք լինի, որպեսզի այդ աղոթքը լինի ընդունելի, հոգուս փխի և հասնի առաստված։ Դրա համար հենց բառը ստուգաբանում է, որ պետք է արտասուքներով մարդը կարողանա Տիրոջը դիմել։ Նաև մենք, որ ասում ենք, աղաչեցինք, աղոթքով աղաչեցինք, աղաչել, այսինքն աղի աչքեր, այսինքն նույն կերպ հենց աղաչանքը, աղոթքը աղի աչքերով թափված արտասուքները հասցնում է դեպի երկինք, բացում է Տիրոջ դռները և այնտեղից անպայման գալիս է մեր պատասխանը։ Սա է հիմնականում աղոթքի իմաստը, բայց աղոթքի մասին մենք կարող ենք շատ-շատ բաներ խոսել, որտեղ կարևոր է, և մենք կաշխատենք այս հաղորդման ընթացքում Սուրբ Հայրերից որոշ տեղեկություններ, իմացություններ հաղորդել ձեզ, մեր սիրելի հեռուստատեսող բարեկամներ, մեր հայ ժողովուրդ։ Ուրեմն նախ աղոթելուց առաջ մենք պարտավոր ենք պատրաստություն տեսնել, այսինքն ավետարանը ասում է մտիր սենյակը, փակիր դռները և նոր աղոթիր, այսինքն մեզ հրավիրում է, որ մենք պետք է պատրաստ լինենք Երկնային Թագավորը առաջ կանգնելու, հենց այնպես չէ, որ պատական ձևով, այլ մեր միտքը, հոգին, սիրտը պետք է մետեղ ժողովենք, որպեսզի կարողանանք մեր խոսքը հղել առերկինք, այլ ոչ թե ցրված մտքերով, մտքով ուրիշ տեղ լինես, խոսքով ուրիշ տեղ լինես, այդ դեպքում աղոթքը հասանելի չի լինի։ Այսինքն ամեն ինչից առաջ պետք է պատրաստություն ունենանք, որպեսզի կարողանանք մեր խոսքը հղել և այնտեղից ստանալ Տիրոջ պատասխանը։ Ընդհանրապես աղոթքը լինում է ընդունելի և ոչ ընդունելի, այսինքն յուրաքանչյուր մեր գործ այս աշխարհի վրա, որ մենք կատարում ենք, գործ թե խոսք, կարող է ընդունվի Տիրոջ կողմից, կարող է չընդունվի։ Ուրեմն մենք յուրաքանչյուր մեր արարք պետք է այնպեսի անենք, որպեսզի լինի աստվածահաճո, Աստծո կամքին համաձայն։ Ես մի պարզ օրինակ ասեմ, որպեսզի ձեզ ավելի պարզ լինի։ Եթե մենք մատաղ ենք մատուցում և տանում որևէ մեկին ենք մատուցում, նա մեզ ինչ է պատասխանում, ասում է ընդունելի լինի, այսինքն կարող է մատաղը լինի ընդունելի, կարող է լինի չընդունելի, և յուրաքանչյուր մարդ պետք է այնպիսի մատաղը մատուցի, այնպիսի սրտով, այնպիսի ճշմարտության, որպեսի Աստված ընդունի և երկնքից պատասխան տա։ Առավել ևս աղոթքը և մնացած բոլոր գործերը մենք պետք է աշխատենք, որ մեր կյանքում լինի ընդունելի։ Դա այն պատճառը, որ մենք տեսնում ենք պատրաստություն, մեր մտքերն ենք ժողովում, ամենակարևորը չարությունները, խեթերը, մեր վրեժխնդրությունները, բոլորը հանում ենք մեր սրտից, մաքուր սրտով կանգնում ենք Տիրոջ առաջ և մեր խոսքն ենք հղում դեպի առաստված։ Նաև ամենակարևորը ընդունելու աղոթներից նաև, որ երբ որ մենք այդ պահին նաև ներում ենք մեր թշնամիներին, այսինքն մենք պահում ենք Տիրոջ պատվիրանները, որ ասում է նաև աղոթեցեք ձեր թշնամիների համար։ Ասեմ, որ այս կերպ աղոթքը թշնամիների համար ոչ բոլորին է հասու, սա առաքինություն է, որովհետև Աստծո տված շնոր է։ Երբ որ ասում է քեզ լավություն են անում, դու
նրան հատուցում ես, դա բնական է, նա քեզ լավություններ արել, դու նորից հետ ես հատուցում, բայց երբ որ քեզ վադություն են անում, դու նրան լավություն ես կատարում, դա աստծո աստուծո շնոր է, դա ոչ բոլորին է տրված, եւ մենք յուրաքանչյուրս մեր կյանքում պետք է կարողանանք հասնել այդ կարգավիճակին, որպեսզի կարողանանք իրոք աղոթենք եւ հիշենք բոլոր սուրբերին։ Ես մի պարզ օրինակ ասեմ, նախ տիրոջ օրինակը, որ Տերը ինչ էր անում, իրեն խաչողներին ասում էր, Տեր, մի համարիր դրոցա մեղք, այդ մեղք մի համարիր։ Նույնը առաջին նախավական Ստեփանոս նախավականին, որ քարկոցում էին, նա ինչ էր ասում, աղոտկով իր սրտե ասում էր, որ Տեր, մի համարիր դրանց մեղք, որովհետև չգիտեն ինչ են գործում։ Եվ այսպես շատ-շատ սուրբեր, որոնք նահատակության ժամանակ իրենց նահատակողների բոլորի համար աղոթում են, խոստացած վերաբերում է կատարյալներին, իսկ մենք պետք է աշխատենք հասնել դրան։ Սա է այս կյանքի պայմանը, որ մենք կարողանանք հասնել կատարելության։ Ուրեմն աղոթքը, դա նորից եմ կրկնում, այն կարևոր առաքինությունն է, որով մենք պետք է երկինք բարձանանք։ Մինչ այդ ասեմ, որ եկեղեցին ունի 9 ժամերգություններ։ Մենք այդ 9 ժամերգությունը, եթե բաժանում ենք, ամբողջ 24 ժամը դա աղոթքի ժամ է լինում։ Սկիզբը դրվում է երեկոյան, վերցրած է Սաղմոսից, Դավիթ թագավորն է ասում. Ես առաստված կարդացի, եւ նա լվավ ինձ երեկոս, եւ իվաղորդյան, եւ իհասարակ ավուր։ Այսինքն, եւ դա օրը 7 անգամ աղոթում էր Դավիթ թագավորը, բայց նոր ուխտի մեջ արդեն դարձավ 9 ժամակարգություն, ասենք առաջինը դա սկսում է երեկոյան, եւ գալիս է խաղաղական, հանգստյան, գիշերային, առավոտյան, արևագալի եւ երեք ճաշու ժամերգություններ։ Այսինքն, այնպես է դասակարգված, որ մենք պետք է կարողանանք անընդհատ հարատև մենք լինենք աղոթքի մեջ։ Որքան շատ աղոթքի մեջ լինենք, այդքան Աստված մեզ հետ, այդքան չարը մեզանից փախչելու է։ Եվ քանի որ Դավիթ թագավորի մասին ենք խոսում, ասենք որ երբեմն մարդիկ կան, որ ասում են, գործ ունենք, աշխատանք ունենք, ժամանակ չունենք, դա իրենք իրենց են խաբում։ Դավիթ թագավորը, որը մեծ մարգարի եւ թագավոր էր, զբաղված աշխարհի գլեցուն գործերով, երկիրներ պաշտպանում թշնամիներից, ժամանակ չուներ, բայց օրական 7 անգամ աղոթում էր։ Ասում էր, «Ավուրս 7 անգամ օրնեցից Տեր»։ 7 անգամ էր օրնում, իսկ մենք ինչպես կարող ենք ժամանակ չունենալ, որովհետեւ ոչ մի բան մեզ չի խանգարում, քայլելիս, աշխատելիս, թե լավացվելիս, ասինքն ինչ պարագայում է լինի, մարդը կարող է աղոթի, բայց այս բոլոր դեպքերում մենք օրվա մեջ պետք է այնպեսի ժամեր տրամադրենք, կանգնենք դեմ առ դեմ տիրոջ առաջ, դեպի արևելք կանգնենք եւ մեր խոսքը հղենք մեր Տեր Աստծուն, որպեսի սա մեզ լսի Տերը եւ մեզ ընդունի աղոթք եւ մեզ անպայման պատասխան տա։ Եվ ասեմ, որ ամենակարևոր հանգամանքներից նա է, որ երբեմն մենք չենք ստանում, վրթովում ենք, այդպեսի զրուցների մոտ շատ են տվել, թե Տեր այր այս արեցինք, այն արեցինք, ինչու պատասխան չեկավ։ Սուրբ Գիրքը մեզ սովորեցնում է, որ շատ ժամանակ չստացած բաների համար մենք պետք է գոհանանք, որովհետև մենք չգիտենք, թե մեզ ինչն է հարկավոր, ինչը չէ։ Մեզ Սուրբ Գիրքը սովորեցնում է, մենք երեկոյան ժամերգության մեջ ունենք հետևյալ աղոթքը, որ դու Տեր գիտես մեր պետքեր եւ կարիքներ առավել, քան մենք ինչ որ մտածում, խորում եւ իմանում ենք։ Այսինքն Աստված ավելի լավ գիտի մեզ ինչ է հարկավոր, ինչ է պետք եւ որ ժամանակ է պետք։ Դրա համար ոչ թե մենք պետք է տիրոջը պարտադրենք, ասենք այս ժամին դուր, այս դուր, այն դուր, այլ ասենք Տեր, դու երբ կամենում ես, ինչ կամենում ես այդ դուր։ Այս մենք այսպես պետք է խնդրենք տիրոջը։ Իսկ ամենակարևորը, եթե մարդ արդեն առաքինություն է ձեռք բերում, հիմնականում միշտ խնդրում է, որպես իրեն մեղքերին թողություն լինի, եւ որպեսի կարողանա հավիտենական կյանքը ժառանգել։ Ինքը մարմնավոր ոչ մի բան չի խնդրում, գիտի որ Տերը գիտի եւ Տեր իրեն կտա, բայց ամենակարևորը, սիրելի մեր ժողովուրդ, որ մենք պետք է խնդրենք մեղքերի թողություն, հոգու մաքրություն, կարողանանք ապաշխարել, որպեսի պատրաստ լինենք այս աշխարհից դուրս գալուց գնանք Փրկվազների դաս, Աչակոմյան դասը, որովհետև ոչ մեկս չգիտենք, թե մեկ վարկյան հետո մեզ հետ ինչ է լինելու։ Մենք գիշերը ննջում ենք, բայց չգիտենք առավոտյան կարթնանանք թե ոչ, բայց արդյոք պատրաստ ենք դրան։ Դրա համար մենք հարատև պետք է աղոթքի մեջ լինենք, որպեսի հասնենք դրան։ Եվ նաև ինչ եմ ուզում ասել, ուրեմն մենք ունենք հետևյալ առաքինություններ, հոգևոր առաքինությունները ամենամեծերը՝ հավատք, հույս եւ սեր։ Իսկ սրանց միջից ամենամեծը սերն է։ Այսինքն հավատքով պետք է լինես կատարյալ, հույսով լեցուն, որպեսզի սիրո մեջ լինես կատարյալ։ Իսկ մեր ապրած կյանքում ամենամեծ առաքինությունները հետևյալն է՝ պակ, աղոթք եւ ողորմություն։
Այս երեք բոլոր այս առաքինությունների դեմ չարը անընդհատ պատերազմում է, բայց այս բոլորի մեջ ամենամեծ պատերազմը հղում է աղոթողի դեմ։ Երբ որ մարդը տարբեր առաքինություններ է գործում, չարերը հարձակվում են, այո, բայց երբ որ մարդը կանգնում է աղոթքի, չարերի գունդեր են գալիս, մարդուն խանգարում են, այն մտքերն են գցում, որի մասին ինքը չէր մտածել, անընդհատ խանգարում են, ինչու, որովհետև գիտեն, որ աղոթքով է, որ ամեն ինչ ստանալու են երկնքից, աղոթքով է, որ մարդու ճանապարհը բացվում է, հոգու դռները բացվում են, ինքը կամած, կամած, կամած արդեն կապը ունենում է երկնքի հետ, եւ գալիս է մեկ պա, որ մարդը զրուցում է Աստծո հետ, ինչպես իրեն հոր հետ, ինչպես իրեն հարազատի հետ, իսկ մենք բոլորս պետք է հասնենք դրան, չարը սա գիտակցելով ամեն ինչ անում եւ խանգարում է, որպեսզի մարդը աղոթքի չկանգնի։ Ես ասեմ, որ նաեւ աղոթքից, եթե մարդը հասնում է այդ առաքինության շնորին աղոթելու, դրանից մեծ հաճույք չկա աշխարի վրա մարդու ապրած կյանքում։ Մարդը լսում է Սուրբ Հոգով, լսում է ուրախությամբ, երկինք է տեղափոխվում, ամենամեծ հաճույքն է։ Մարդիկ այսօր ընկնում են բղջախոհության ախտերի մեջ, ուզում են անընդհատ իրենց ուղեղ անջատված լինի 24 ժամ, գիտեք, հարբեցողությամբ տարբեր հաճույքների են գնում, իրենց հոգիները մարմնի հետ խառնելով աղտեղության մեջ են գցում, շաղաղում են մեղքերով, բայց վերջում տեսնում են, որ իզուր է, օգուտ չունի, բայց չհասկանալով, որ եթե մարդը մի քիչ չարչարվի, աղոթել սովորի, հարատև լինելու հաճույքի մեջ, լավ ուրախության մեջ, որտեղ էլ որ լինի, ինչ պայմանով լինի, այդ մարդը հոգին ուրախ է, կարող է մարմնով ինքը տկար լինի, տխուր լինի, կարիքներ ունենա եւ այլն, բայց իրեն հոգին միշտ լինելու է ծնծության մեջ։ Ուրեմն պետք է մենք կարողանանք աղոթել սովորել եւ այդ պատրաստությամբ կանգնել տիրոջ առաջ։ Մենք եթե գնում ենք որևէ թագավորի մոտ, մենք մտածում ենք այնպիսի խոսքեր ասենք, կամ իշխանավորի մոտ, կամ մի գիտակից իմաստունի մոտ, մենք մտածում ենք այնպիսի սխալ բաներ չխոսենք, որպեսզի չբարգացնենք, առավել եւս երկնային թագավորի մոտ պետք է մենք իմանանք, ինչ ենք խոսում, ինչ են զերուցում։ Ես եւս մեկ անգամ կրկնեմ, որ Աստծուն հաճել, երբ որ մեր մեղքերը, մեր սխալները դնում ենք տիրոջ առաջ, եւ Տերը մեզ անպայման բժշկություն է տալիս, կամաց կամաց մենք բժշկվելով առողջանում ենք, եւ մենք մեզ ենք առաջինը սիրում, եւ Աստծուն ենք հաճելի լինում, եւ նաեւ պետք են գալիս մեր բոլոր հարազատներին։ Եվ այնքան հաճելի է, որ երբ որ ասում է, մեկը հանդիպում է իմ Աստունի մի հանճար մարդու, եւ նրա զրուցելից հաճույք է զգում, եւ միշտ ասում է, «Էլի զրուցիր, էլի զրուցիր», անընդհատ ուզում է լսել, որքան հաճելի իմաստունն է զրուցելը։ Դուք պատկերացնում եք, որքան հաճելի է իմաստուն, ամենաիմաստուն թագավորի զրուցելը։ Ուրեմն մեր հորդորն է, սիրելի ժողովուրդ, որպեսզի այս բոլորը քաջ գիտակցեք, որպեսզի միշտ հարատև աղոթքի մեջ լինեք եւ խնդրեք Տիրոջից այն բոլորը, որ մենք ստանալու ենք։ Ես մի քանի օրինակներ բերեմ Սուրբ գրքերից, թե ինչպես աղոթքով բոլորը ստացան։ Աղոթքով էր, որտեղ նախ Մաթեոսի ավետարանը ասում է, ինչ որ խնդրեք հավատքով ձեր աղոթքի մեջ կստանաք։ Նախ առաջինը սա, մենք պետք է հավատքով խնդրենք։ Եվ Սուրբերի օրինակներից բերենք։ Ուրեմն աղոթքով էր, որ Ենովքը բարձացավ երկինք։ Եղյալ Մարգարեն ասում է, աղոթեց եւ երկինքը կապվեց եւ 3 տարի 6 ամիս անձրև չտեղաց։ Եվ դարձյալ աղոթեց, երկինքը բացվեց եւ անձրև տեղաց։ Նաեւ Մովսես Մարգարեն աղոթքով էր, որ ստացավ 10 պատվիրանները։ Աղոթքով էր, որ Հունան Մարգարեն գետի փորից ազատվեց եւ Նինվեյուն նորից քարոզելով դարձի բերեց ամբողջ ժողովուրդ եւ փրկվեցին այդ արավիրքներից։ Եվ այսպես բոլոր սուրբեր աղոթքով էր, որ ամեն հրաշները կատարում էին։ Ուրեմն Սուրբ Սարգիսի պատմությունն ասեմ, որ բոլորիս հարազատ սուրբ է։ Սուրբ Սարգիսը, որ ինքը պատերազմում էր Չար Հուլիանոսի դեմ, իրեն որդին, որ գալիս էր այցելության Պարսկաստան, որպեսի շապոյի մոտ տեսնի իրեն հորը, Մարտիրոս որդին, սակայն Տիգրիս գետի մոտ գերեվարվում է, ճշնամիները գերում են, այս բան իմանալով Սուրբ Սարգիսը ոչ թե զորքի հանում նրանց դեմ, այլ ապավինում է Աստծուն, 5 օր պահք է պահում, ոչ ուտում է, ոչ խմում, եւ 5 օր գիշեր ցերեկ աղոթքով Տիրոջն է հուսում, եւ 5 օր հետո թշնամիները իրենց ձեռքով բերում են իրեն Մարտիրոս որդուն, հանձնում են եւ ասում են, այն օրվանից, որ գերել են քու որդուն, մեր բանակում հազարավորներ մահանում են, առ քու որդուն եւ աղոթիր, որպեսզի մենք ազատվենք այս չար պատուհաններից։ Տեսնում եք, թե որքան զորավոր է Սուրբի աղոթքը։ Եվ հարանց վարկից էլ մի հետաքրքիր պատմություն պատմեմ, ասում է
Մի ճգնավոր մի կաննջում է, որպեսի հանգստանա եւ դևեր անցնելուց են լինում, դևերից մեկը մյուս դևին հրամայում, ասում է գնա եւ այս ճգնավորին արթնացրու, բայց այն մեկ դևը ճանաչում էր Սուրբին, ասում է վախենում է, զարուրում է, ասում է եթե ես նրան արթնացնեմ, մեզ հալածի, որովհետեւ նրա աղոթները այնքան զորավոր են, գիշեր ցերեկ աղոթում է եւ մենք հալածվում ենք, որովհետեւ արդեն այդ դևը տեսել էր ճգնավորի հալածանքը։ Տեսնում եք, թե աղոթքից որպես են ինչպես են փախչում այս բոլոր դևերը։ Եվ մի օրինակ եւս ասեմ, որպեսի ավելի պարզ լինի։ Ուրեմն անապատում մի մեծ հայր է լինում, ունենում է երիտասարդ աշակերտներ, վանականներ, ասում է վանականներից մեկը բռնվում է ցանկական ախտով եւ կին է ուզում։ Հայրը որքան աղաչում է, ասում է աղոթիր քրգվես եւ այլն, չի կարողանում լսել, ուժից վեր է լինում։ Եվ ասում է, չէ, ես գնում եմ աշխարհ, պետք է գնամ իմ ցանկությունս կատարեմ։ Հայրը ասում է, ես էլ հետդ կգամ, ես էլ եմ ցանկանում։ Գալիս են պանդոկ, սկզբից հայրն է մտում անարակի մոտ, ոսկի է տալիս, ասում է, որ չկանչես երիտասարդին, երբ որ ես ասեմ, նոր կկանչես։ Դուրս գալով սպասում են այդպես եւ հայրը խորագիտությամբ ինչ է ասում իրեն իմաստությամբ։ Որտեղս արի աղոթենք միչեվ անարակի կանչելը։ Համաձայնվում է երիտասարդ վանականը, սկսում են աղոթելը, երկրպագել եւ այդպես ասում է արդեն 50-րդ երկրպագության ժամանակ, աղոթքի ժամանակ Աստված փոխում է երիտասարդի միտքը եւ երիտասարդը սկսում է աղի արցունքներ թափել, լացել, հասկանում է թե ինչ է կատարվել, աղաչուն պաղատում է, հոր ոտքերն ենգնում եւ հայր ուրախանալով, վերցնելով ի միասին վերադառնում են անապատ, վանք եւ այդպես ավելի խոնարհությամբ ամբողջ կյանքը վանականը նաեւ խրատվելով ծառայում է եւ նաեւ ուրիշներին է պետք գալիս իրեն խրատնելով։ Եվ տեսնում եք, թե ինչպես իմաստուն այս հարը ազատում է իրեն աշակերտին չարի ձեռքից։ Եվ տեսեք, թե որքան զորավոր էր աղոթքը։ Դրա համար պետք է անպայման մենք աղոթքի կանգնենք։ Եվ նաև ուրիշ բան եմ ուզում ասել մեր սիրելի ժողովրդին։ Ընդհանրապես մարդը ունի 3 գլխավորագույն թշնամիներ։ Առաջինը դա աշխարհն է։ Երկրորդը մեր մարմինն է եւ Սատանան։ Սրանք կարող են հերթականությունները փոխել, ասել Սատանան, աշխարհը եւ մարմինը։ Ուրեմն ես կամ հետեւյալ հերթականությամբ։ Աշխարհը այնքան թշնամի է, որ մեզ միշտ ձգում է։ Բոլորս էլ ուզում ենք լավ ապրել, հաճույքներից վայելել, լավ ունենալ, մոռանում ենք երկինք աշխարհի մեջ արվելով մենք մոռանում ենք ամեն ինչ, բայց աշխարհի դեմ մենք պետք է կռվենք ողորմությամբ։ Այսինքն որքան շատ ենք դուրս տալիս, այդքան աշխարհին մենք առհամարում ենք, ողորմություններ ենք տալիս, մեր ունեցվածքից բաժին ենք անում, այդ ժամանակ է, որ մենք կարողանում ենք աշխարհին հաղթել։ Իսկ մարմինը, որը դարձյալ մեզ ցգում է, հոգուն հակառակ է, ուտել է ուզում, խմել է ուզում, հաճույքներ է ուզում, մարմնի ցանկությունները գիտեք արդեն որքան կեղտոտ են, դրա դեմ մենք կռվում ենք պակով։ Պետք է պակ պայենք, մարմինը ճզմենք, ճնշենք, որպեսզի ցանկությունները խեղտենք, որովհետև Սուրբ Գիրքը ասում է՝ «Գոռոզ եւ ամբարտավան մարմին է»։ Որովհետև երբ որ մենք մարմնով ենք առաջնորդվում, դառնում ենք հպարտ, ամբարտավան, այսինքն ոչ հաճելի Աստծուն, այլ դառնում ենք շատ զզվելի անձիկ։ Դրա համար պետք է պակ պայել, մարմինը ճնշել, մարմնի ցանկություններն ու կրքերը խեղտել։ Իսկ երրորդը, ուրեմն մենք մեր գլխավոր թշնամին դա Սատանան է։ Սատանան է, որ առաջին մարդասպան է եւ ամեն ինչ անում է, որպես մարդուն տանի դեպի կորուստ։ Իսկ Սատանայի դեմ ամենամեծ զենքը սիրելի ժողովուրդ դա աղոթքն է։ Եթե մենք աղոթքի մեջ լինենք հարատև, չարը մեզանից կփախչի։ Նույնիսկ չարը աղոթող մարդուց վախենում է, զարուրում է, փախչում է։ Հասկանում եք, թե աղոթքը մարդու ուր է հասցնում։ Մենք որպես մարմնավոր մարդ աներևույթ Սատանային հաղթում ենք աղոթքով։ Դրա համար պետք է անպայման մենք միշտ հարատևենք աղոթքի մեջ, որպեսի կարողանանք այս աշխարհում էլ լինենք աստվածահաճոյք, մեզ պետք կանք մեր հոգիներին եւ կարողանանք անպայման մեր ընկերներին, մեր առազատներին, մեր ազգին, մարդկային ցեղին օգուտ տանք, որովհետեւ վաղը Աստծու առաջ պատասխանենք տալու։ Աստված մեզ ասելու է՝ ինչ արեցիր, ում օգնեցիր, ում փրկեցիր, ում կարողացար ճիշտ ճանապարհին դնել, բոլորից է պահանջելու։ Եվ նաեւ ասեմ, որ մենք բոլորս նաեւ պետք է հավաքվենք եկեղեցում աղոթելու։ Երբեմն ասում են, ի՞նչ կարևոր է եկեղեցում աղոթելու։ Աստված ամենտեղ էլ մարդու լսում է։ Այո, Աստված որտեղ էլ լինես, քեզ լսում է։ Դավիթ թագավորն ասում է՝ «Դժոխքը լիճա Տեր դու այնտեղ էիր»։ Տերը դժոխքից էլ է լսում, բոլոր տեղերից։ Բայց մենք ունենք Աստծո տուն, որտեղ օծված է, սրբագործված է, Աստված այստեղ ապրում է, այստեղ Սուրբ Սեղանին բազմած է։ Մենք եթե մտնում ենք Աստծո տուն, դեմ հանդիման խոսում ենք Տիրոջ հետ։ Մտնում ես թագավորին, մոտ դեմ առ դեմ ես խոսում։
եւ Աստված քեզ ամ դեմարդեմ խոսում եւ հաճելի է։ Դրա համար այս տան մեջ այո Աստծո խոսքերը ավելի լսելի են, Աստված մեզ ավելի է լսում։ Աստված ասում է Սողոմոնի իմաստունի, որ իմ ականջները սուր կլինեն այս տան վրա։ Ինչ որ խնդրեք այս տան մեջ, ես ձեզ կլսեմ եւ կտամ։ Դրա համար Աստծո տունը այո, այստեղ մենք միասին եղբայրներով ենք աղոթում, որովհետև հայրեր ասում են, երբ որ եղբայրները միաբան են աղոթում, անպայման երկնքի դռները բացվում են, ավելի զորեղ է։ Նամանավան, եթե այդ աղոթքը միանում է հոգևոր դասի քանաներ աղոթքի հետ, քանի որ քանաց դասի աղոթքը ավելի ուժեղ է, միանալով եղբայրների բոլորը միասին, անպայման երկնքի դռները բացվում են եւ ամեն ինչ մենք ստանում ենք։ Ուրեմն պետք է զանազանել եկեղեցում եւ դրսում, ամեն տեղի Աստված լսում, նորից եմ կրկնում, սիրելի մեր ժողովուրդ, բայց եկեղեցին արդեն մակրագործված է, սրբագործված է, այստեղ է Տերը պատարակվում, այստեղ են ժամերգություններ կատարվում, այստեղ են յոթ խորհուրդները կատարվում, այստեղ է, որ մենք բազմիցս ասել եմ, երկինքն է երկրի հետ, այս վայրը, դրա համար յուրաքանչյուրս պետք է մենք անպայման այս պատրաստ լինենք, շուշուտ այցելենք եկեղեցի, պատարակներին մասնակցենք, որպեսզի կարողանանք միշտ զգոն լինենք, հակառակ դեպքում չարը մեզ կթմրասնի, կկծի բղջախոհության ախտի մեջ, մենք չենք կարողանա երբեք դուրս գալ այդ ճահիճից փոսից եւ այդպես կգնանք այս աշխարհից դեպի հավիտենական հուրը։ Աստված չանի, ես չեմ ցանկանում ոչ մեկին, թող մեր թշնամիներն էլ այդ կարգավիճակում չհասնեն, թող բոլորը ազատվեն, բոլորն էլ գնան աչակողմյան դաս։ Ուրեմն այս բոլորի ճանապարհը այս սուրբ եկեղեցին է, սուրբ աղոթքն է, որի մասին մենք այսքանը մատուցեցինք ձեզ։ Սիրելի մեր հրուրտատո բարեկամներ, ես ուզում եմ Հովան Ոսկեբերանի հետևյալ խոսքերը ասել, հիշեցնել, որ ասում է, չարը առաջի հերթին, եթե մարդը ուզում է կործանել, կտրում է աղոտկից եւ եկեղեցուց։ Տեսնում եք, չարի առաջի գործն է։ Եվ այս մեղքի պատճառով է, որ տեսեք, որ աղանդավորներ եկեղեցուց հեռացած են։ Այսինքն չարը իրեն գործը տեսել է։ Նրանք այս սուրբ վայրից հեռացած մարդիկ են։ Չարը արդեն նրանց վրացի ծաղում է, նրանց այդ գործ չունի, որովհետև նրանք արդեն իրենց կամքով գնում են այդ ճանապարով։ Եվ այդպիսի դեպքեր շատ կան հարանձվարկից, ես չեմ ուզում դրանց մասին հիմա խոսել, ուղղակի մեկ բան ասեմ, որ չարերը, երբ որ մի ճգնավորի են հանդիպում, ծույլ, բղջախով, որը իբր թե եկել էր ճգնելու, բայց աշխարհ էր գնում գալիս էր, որ խումբով չարերը գնում են, մեկ ուզում է հալածել, մյուսն ասում է, ի՞նչ գործ ունես դրա այդ, նա մեր կամքն է կատարում, նրա այդ գործ չունես։ Այսօր այն մարդիկ, ովքեր որ եկեղեցուց դուրս են, չարը նրանց այդ գործ չունի։ Նրանք հավաքվում են, լավ են ազգում, ասում են քույրիկ են, եղբայր են, աղոթում են, բայց չգիտեն, որ չարը ծիծաղում է իրենց կողքը կանգնած, որովհետև սուրբ եկեղեցուց են զրկված։ Սա ցավալի է։ Ուրեմն յուրաքանչյուր մարդ պետք է զգուշ լինի այս ցավից։ Նույն Հովան Ոսկեբերանը նաև ասում է, որ մենք ունենք 5 ճանապարհ նաև երկենք տանելու։ Մենք ունենք, գիտենք Սուրբ Գրքից, որ 4 կարևոր նեղ ճանապարհներ կա, բայց նաև կա նաև 5 ճանապարհներ։ Այսինքն առաջինը զղճալ, այսինքն երբ որ զղճում ես, քո բոլոր մեղքերը ամեն ինչը դնում ես տիրոջ առաջ։ Երկրորդը վերեշխնդրությունն է, այսինքն վերեշխնդիր չպետք է լինել, բոլորի հետ պետք է լինել խաղաղ, ներող եւ այլն եւ այլն։ Եվ նաև երրորդը չդադել, չդադել, այսինքն ուրիշի գործերը չխառնվել, ինքդ քո մեղքերը տադես, քո մեղքերիդ համար լաց լինես, որովհետև չգիտես Աստված ում ինչպես է նայում, ում թողություն կտա, ում չի տա, եւ նաեւ թե ում մեղքը որտեղից է ծագում, մենք չգիտենք, տեսածով չպետք է տադենք։ Եւ նաեւ չորրորդը դա ողորմությունն է, այսինքն մեր պարտքերը ողորմությունով պետք է փակենք, մենք որպեսի ներում գտնենք Տիրոջից, քանի որ մենք պետք է ողորմանք, որպեսի Տերն էլ մեզ ողորմա։ Եվ վերջապես 5-րդը աղոթքն է, որը հիմնական բունն է, արմատն է, որով Տերը մեզ մեր հոգուց ելած արդ աղի աղոթքը, աղոթքով Տերը ողորմում է մեզ եւ բացում է երկնքի դռները։ Սրանք մենք պետք է բոլորը այս գիտակցենք եւ այս կերպով մենք պետք է ընթանանք մեր այս աշխարհում։ Նաև ես ինչ եմ ուզում ասել, մենք որ մտնում ենք եկեղեցի, դեպի արևելք ենք կանգնում աղոտկի, ընդհանրապես դուրսն է լիներ, որտեղ է լինենք, եթե հատուկ կանգնում ենք առանձնակի աղոտկի, մենք պարտավոր ենք կանգնելու արևելք, իսկ եթե քայլում ենք, գործի մեջ ենք, դա ոչ մի բան չի խանգարում ես, բայց եթե մենք կանգնում ենք տիրոջ առաջ, եթե մենք դու գնում ես թագավորի մոտ, կարող ես դեմքը թեքել դեպի հակառակը, մեջքով կանգնել, թագավորը քեզ կամ պատվի եւ դուրս կանի, այսինքն տհաճ է,
անպատշաճ է մենք այդպես կանգնենք թագավորի կամ ընկերենգերոջ մարդը մարդու նկատմամբ, մենք դեմքով դեմքին ենք նայում, դրա համար մենք պետք է կանգնենք արևելք, որովհետև արևելքից է ծագում արեգակը, մենք առավոտյան արեգակը արևելքից է ծագում եւ դրա համար ենք մենք կանգնում դեպի արևելք եւ Քրիստոս Տերը կոչում է արեգակ նարթարության, մենք պետք է արևելքը, լույսը որտեղից ծագում է, այնտեղ է եւ Աստված, այնտեղից պետք է նայենք։ Սա է պատճառը։ Աղանդավորները մուսուլմաների պես դեպի հարավ են կանգնում, չեն ամաչում։ Եվ ինչ օրինակ են բերում։ Սաղմոսի հետեւյալ խոսքերը, թե Աստվածի հարավո եկեստե սուրբնի լեռնե։ Այսինքն ասում են Աստված հարավից է գալիս, Սաղմոսի հետեւյալ խոսքն են բերում, բայց նրանք չեն հասկանում, որ այդ խոսքը վերաբերվում է Բեթխեհեմ քաղաքին, որը ավելի հարավ էր Երուսաղեմից դեպի հարավ է գտնվում, այսինքն Բեթխեհեմից պետք է գար Քրիստոս, Բեթխեհեմում ծնվեց եւ հարավից եկավ Երուսաղեմ, սրան է վերաբերում։ Իրենք վերցնում են այս մի օրինակը սխալ մեկնաբանելով, բայց մոռանալով, որ ասում է ճանապարհերը նրան, ով նստում է երկնից երկինս ընտարևելս, նույն Սաղմոսն է ասում, Եսայ մարգարեն ասում է արևելքում է փառավորված Տերը։ Եվ այսպես ասում է, ինչպես արեգակը փայլակ արևելքից ծագում է միջև արում, այդպես պիտի լինի մարդու որդու գալուստ։ Ավետարանում բազում տեղեր ասում, որ արևելքից է լինելու տիրոջ գալուստը։ Այս բոլոր օրինակները թողնելով, վերցնելով հարավից գալովը սխալ մեկնաբանությամբ, կանգնում են դեպի հարավ, մուսուլմանի պես աղոթում են։ Մուսուլմանից էլ վատն են նրանք, ովքեր որ շեղված են այս սուրբ եկեղեցուց։ Ես սա ցավով եմ ասում, սիրելի մեր ժողովուրդ, ուրեմն յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր բառ ունի մեկնություն։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք։ Տեսեք այս հրաշագեղ եկեղեցին, որքան հաճույք է զգում, որքան սրբությամբ է լսված, որքան հանգիստ է զգում քեզ։ Մարդը ո՞ս կարող է այս սուրբ աղոթատեղին արհամարի։ Դու տեսնում ես սատանայի գործը։ Ինչքան որքան մոլորված են նման մարդիկ, դա կլինի Եհովայի վկա ավետարանական, իսունական, խարիզմա, չգիտեմ, այդ բոլոր կյանքի խոսք, բոլորը շեղված են։ Միայն սուրբ եկեղեցով է, որ մենք կարող ենք փրկվել։ Եղա Մարգարեն ասում էր, Տեր, միայն ես եմ մնացել, բայց Տերը ինչ ցույց տվեց, ասա, ոչ, ունեմ 5000 հոգի, որոնք բաղամին չեն երկրպագել, եւ Եղա Մարգարեն ուրախացավ։ Այսօր մենք նամենք շատ ցավալի է մեր ազգի մեջ, շատացել են աղանդավորները, բայց մենք էլ ենք շատ, սիրելի ժողովուրդ, մենք պետք է միավորվենք, հավաքվենք բոլորս միասին, կարողանանք աղոթքով, իմացությամբ, գիտությամբ աղոթենք, ընտրենք Տիրոջը, որպեսզի մեր մոլորյալ ժողովուրդն էլ հետ վերադառնան։ Իսկ ովքեր որ արմատական են, կաշարքով մեր ազգն են դավաճանությամբ դեպի կորուստանում, նրանց պետք է այս երկրից վթարել։ Մենք այդ բոլորը անելու ենք մեր ժամանակին, մենք պայքարելու ենք եւ պետք է ազատենք մեր եկեղեցին, այդ մեր ազգը պետք է ազատենք այդ պիղծ աղանդավորներից, իսկ ովքեր որ մոլորված են, մենք նրանց կօգնենք, որպեսզի վերադառնան մայր եկեղեցի։ Ուրեմն, սիրելի մեր ժողովուրդ, աղոթենք Տիրոջը, խնդրենք բոլորս միասին աղոթենք, միշտ աղոթել սովորենք, որպեսզի երկնքի դռները բացվի, մեր Սուրբ Գրիգոր Լուսավորիչի, մեր բոլոր սուրբերի աղոթներով վերստին հզորանանք, հավաքվենք մեր Մայրաթոր Սուրբ Եջմիածնի շուրջ եւ կարողանանք Աստված աճոյի անկով ապրելուց հետո տեղափոխվենք երկինք, երկնքում միշտ փրկված դասու մեջ լինենք եւ երկնքի արքայության մեջ փառավորենք միասին հրեշտակած դասի հետ Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավիտենից, ամեն։ Դեպի տաճար հաղորդաշարի ստեղծագործական խումբը իր երախտագիտությունն է հայտնում քաղաքապետ Վարդան Ղուկասյանին հաղորդաշարը հովանավորելու համար։